տարի դեկտեմբերին դուք հայտարարեցիք, որ արդեն հաջորդ տարվա հունվար-փետրվար ամիսներին կհրապարակեք Հայաստանում հանքարդյունաբերության սեփականատերերի ցանկը։ Ինչու սա մոռացության տրվեց։ Արդյոք ստեղծված տնտեսական ճգնաժամի պարագայում հանքարդյունաբերության դերը որոշիչ չի լինելու մեզ համար։ Գիտեք, նախ մոռացության չի տրվել, ընդհակառակը շատ կոնկրետ պրոցեսներ են տեղի ունեցել եւ իրական սեփականատերերի բացահայտման հետ կապված օրենսդրական փոփոխություններ են տեղի ունեցել եւ օրենսդրական փոփոխությունների արդյունքով սահմանվել է, որ մետաղական օգտակար հանածոների այդ ոլորտում ներգրավված մարդկանց հայտարարագրի ներկայացման ժամկետ է սահմանվել 2020 թվականի փետրվարի 20-ը եւ այդ process-ը նկատի ունեմ ամբողջ ընթացքի մեջ է եւ սա ըստ էության ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև աշխարհում նոր համակարգ է եւ այդ համակարգը դեռ պետք է աշխատի, կայանա, հայտարարագրման համակարգ իրական սեփականատերերի եւ օրենսդրական փոփոխություններն էլ տեղի կունենան, բայց մեր մեջ ասած իրական սեփականատերերի անունները լավ էլ բացահայտված են առնվազն հանրային մակարդակում եւ նաեւ կան որոշակի քրեական գործեր եւ այդ քրեական գործերի քննության եւ բարեհաջող դատական հրապարակային փուլին անցնելու ընթացքում ես կարծում եմ, որ այդ հարցերի բոլոր պատասխանները շատ բացահայտ կերպով կհնչեն։ Բայց նկատի ունեմ process-ը ոչ մոռացված է, ոչ էլ process-ը գնում է եւ process-ը գնալու է միջև վերջ, ուրիշ տարբերակ չկա։ Հաջորդ հարցը Armdale-ի AM լրատվական կայք Դուսյա Ղազարյանը հարցնում է. Այսպես կոչված վեթինգի մասին օրենքից լուրջ դժգոհություններ հայտնեցին բաց հասարակության ինստիտուտը եւ մի շարք այլ հասարակական կազմակերպություններ։ Որն է այս դժգոհության մոտիվացիան եւ պատրաստվում է արդյոք կառավարությունը քայլեր անել հանրային սեկտորի դժգոհությունները մեղմելու համար։ Գիտեք, դա լավ նպատակ չի քայլեր անել ինչ-որ սեկտորի դժգոհությունները մեղմելու համար։ Կառավարությունը պատրաստվում է քայլեր անել եւ անում այդ քայլերը Հայաստանում իրապես անկախ դատական համակարգ ունենալու համար։ Եվ մենք շարունակաբար գնալու ենք այդ քայլերով։ Ընդհանուր առմամբ բարեփոխումների հետ կապված նախկինում ասել եմ 1-2 անգամ, այսօր էլ եմ ուզում անդրադառնալ։ Ընդհանուր առմամբ շատ է խոսվում բարեփոխումների տեմպի եւ արագության մասին։ Բայց այդ հարցը իմ օրակարգում եւ միշտ կա արդյոք արագ բարեփոխումը լավ բարեփոխում է որովհետեւ երրորդ հանրապետության պատմության մեջ ես ինքս որպես լրագրող եւ քաղաքացի ականատես եմ եղել մի քանի անգամ մի քանի բարեփոխումների փայլուն ծրագրերի որոնք ուղղակի վիժեցվել են այդ բարեփոխումների հեղինակների շատ արագ այդ իրականություն դարձնելու հասկանալի մղման պատճառով։ Մենք նույնիսկ Հայաստանի Հանրապետությունում ունեցել ենք շատ արագ իրականացված եւ հաջող բարեփոխումների օրինակներ, որոնք հետո քաղաքական իրավիճակի կոնյունկտուրայի փոփոխության բերումով զրոյացվել են եւ ընդհանրապես մոռացության են մատնվել, այսինքն իրանք ինստիտուցիոնալ խնդիր չեն դարձել։ Եվ ես անկեղծ որ ասեմ, ոչ համարում եմ, որ բարեփոխումները Հայաստանում պետք է ընթանան հանդարտ տեսքով, հանդարտ տեմպով, որպեսզի իրենք դառնան խորքային, այդ բարեփոխումների հեղինակը կառավարությունը չլինի, այդ կրողը, այսինքն հեղինակը կառավարությունը կլինի, այդ բարեփոխումների հեղինակը կրողը միայն կառավարությունը չլինի, այլև հանրությունը լինի։ Ես դա մտածում եի, թե ինչ օրինակով ես իմ միտքը ավելի տեսանելի դարձնեմ, մտածեցի երևի ամենալավ օրինակը մեր ազգային կերակուրի խորովածի օրինակով ցույց տալն է։ Երբ որ հյուր է գալիս մեր տուն կամ ինչ որ առիթ կա եւ խնդիր կա խորոված անելու, մարդիկ սոված են, չէ՞, մարդիկ սոված են, պետք է հնարավորինս արագ այդ խորովածը հասցնել իրենց։ Եվ դրա համար ինչ է արվում, բնականաբար թեժ կրակ է արվում, որպեսզի արագ այդ խորովածը դրվի այդ կրակի վրա, բայց այդ խորովածը արագ է արվում, ավելի արագ քան անհրաժեշտ է, ինչ է լինում։
երեսը վառում է, մեջը հում է մնում եւ արդյունքում հյուրերը մնում են սոված։ Այդ բարի մղումը մեր, որ այ արագ անենք, այս խորովածը շուրջ տանենք դնենք մեր հյուրերի առաջ, չի ստիպում, որ մեր հյուրերը մեր արած խորովածից գոհ լինեն, ընդհակառակը իրենք սոված են հեռանում այդտեղից, որովհետև ուտելու չի այդ խորովածը։ Երեսը վառածա, մեջը հում է։ Այդ նույնն էլ բարեփոխումներն է։ Երրորդ հանրապետության պատմության մեջ ասում եմ տասնյակ բարեփոխումներ մենք ունենք, որ երեսը վառածա, մեջը հում է։ Բայց մտադրությունը լավն է։ Մենք չենք ուզում այդպես, մենք ուզում ենք, որ նորմալ կրակի վրա անենք նորմալ խորոված, մատուցենք նորմալ, որպեսզի մեր հյուրը կամ մեր հյուրը չէ, մեր տանտերը Հայաստանի Հանրապետության քաղաքացին ժողովուրդը գոհ լինի, հագենա, բավարարված զգա իրեն այդ բարեփոխումների արդյունքներից։ Մենք չենք ուզում Հայաստանում արագ ստեղծել թեկուզ պրոհեղափոխական, բայց խամաճիկային դատարան։ Մենք ուզում ենք իրոք Հայաստանում անկախ դատական համակարգ լինի։ Եվ ընդհանրապես սա մեր ուսմունքի շատ կարևոր մասն է։ Ես ազգային ժողովի հայտնի իրադարձությունների պատճառով իմ եզրափակիչ ելույթը այլ կերպ դասավորվեց, ես այնտեղ ուրիշ միտք էի ուզում ասեի։ Տեսեք, այսօր մեզ համար ակնհայտ է, որ նաև այս բանը, այս երկխոսություն, այս պայքար չասեմ, այս պրոցեսները, որ դատական համակարգի շուրջ տեղի են ունենում, բայց մենք հիմա տեսնում ենք, որ դատական համակարգում իսկապես բազմաթիվ բան կա, բազմաթիվ կարող արդար մարդիկ կան։ Էլի այդ 10 արդարների որոմը հարդին խառնելը ամենամեծ պրոբլեմն է։ Եվ մենք պետք է կարողանանք ընդհակառակը այս պրոցեսներով այնպես անել, որ հենց դատական համակարգի ներսում տեղի ունենան փոփոխություններ, որ ի հայտ գան մարդիկ, որոնց այդ մարդիկ դառնան այն վեմը, որի վրա անկախ դատական համակարգը կարող է կառուցվել։ Ու այս ամեն ինչի պատճառը հետևյալն է։ Ես ինձ երկար ժամանակ հարց եմ տալի, լավ էս բոլոր դատավորներին հանում են գործինք, ում են բերում։ Ովքեր են այդ հրեղեն դատավորների թեկնածուները, որ գալու են եւ փոխեն։ Եվ այս վերջերս մի առիթով իմ Facebook-յան ուղիղ եթերների մեկի ժամանակ ասացի, ես հիմա այնպես չի, որ ես Հայաստանը վատ եմ ճանաչել։ Ես կարծում եմ, որ Հայաստանը եւ Հայաստանում մարդկանց լավ եմ ճանաչել եւ ճանաչում։ Բայց ես ցնցված եմ այն փաստից, թե մեր իրականության մեջ մաֆիոզ մտածողությունը ինչքան խորն է, որ այս բաժակի սև եւ սպիտակ լինելու հարցի նկատմամբ մեր դիրքորոշումը կարող է մեծապես կախված լինի նրանից, թե սրա սև կամ սպիտակ լինելը մեր ընկերոջը, մեր ընտանիքին, մեր կլանին, մեր խմբավորման ինչքանով է ձեռնտու։ Այսօր խոսում են, ասում են, բա ինչու մինչև հիմա ազնիվ եւ պրոֆեսիոնալ կադրերը հազարներով չեն համալրել պետական կառավարման համակարգը։ Այդ կարակ այդ ազնիվ եւ պրոֆեսիոնալ կադրերի ցուցակը տակ։ Այո, կան ազնիվ եւ պրոֆեսիոնալ կադրեր։ Նրանցից բազմաթիվներ այսօր էլ պետական կառավարման համակարգում աշխատում են, քննչական համակարգում են աշխատում, դատական համակարգում են աշխատում։ Բայց կան բազմաթիվ կադրեր, որոնք ազնիվ են, զրո պրոֆեսիոնալությամբ, հոյակապ ազնիվ մարդիկ են, հոյակապ, ազնիվ, բյուրեղյա, բայց զրո պրոֆեսիոնալությամբ, որովհետև ասենք ազնիվ լինելը դեռևս չի նշանակում, որ կարելի է դրա ազնիվ լինելու բերումով գնման լավ տեխնիկական առաջադրանք գրել, օրինակ։ Ազնիվ լինելը չի նշանակում, որ կարելի է լավ ջրանցք նախագծել եւ նույնիսկ կառուցել։ Եվ կան պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր ազնիվ չեն։ Այսինքն այդ ամեն ինչը իրականում ես իմ ուզած եւ մեր քաղաքական թիմի ուզածը այնա, որ մեր երկրում տեղի ունենան խորքային պրոցեսներ, խորքային փոփոխություններ։ Եվ
դատական համակարգի վերաբերյալ ես ուզում եմ ասել հետեւյալը, որ մեր նպատակը մեծ այն չի, որ մենք դատավոր ասենք Հաբետ Հայկյանին փոխարինենք դատավոր Հայկ Հաբետյանով։ Այն առաջի դատավորը մեր չպատկերացրածն է կամ ոչ այդքան պատկերացրածը։ Երկրորդը մեր գլխավոր պլանը պետք է լինի, որ մենք կարողանանք քաղաքական այնպիսի պայմաններ եւ միջավայր ստեղծել, որ այդ դատավորի մեջ իր մեջ տեղի ունենան այնպիսի փոփոխություններ, որ նա հիմա խառնեցի որներ որ անուն ազգանունը այն առաջին անուն ազգանունով դատավորի այսինքն բովանդակային փոփոխություններ տրանսֆորմացվի եւ դառնա այս երկրորդ դատավորը հիմա այս բանը որ ասում եմ շատերն ասում են այս ի՞նչ է խոսում այս մարդը այդ նույն ձևով խոսում էին նաեւ այն ժամանակ որ երբ որ ասում են մեր խնդիրն է նա որ մենք այնպիսի քաղաքական միջավայր ստեղծենք որ ընտրակաշարք վերցնող եւ հնազանդ քվեարկող քաղաքացու մեջ, էլի այդ նույն Հաբետ Հայկյանն ու Հայկ Հաբետյան տեղի ունենան այնպիսի փոփոխություններ, որ նա ընտրակաշարք վերցնել հնազանդ քվեարկողից վերածվի քաղաքացու եւ բարձրաձայնի իր կամքը։ 10 տարի դրա մասին են ասում են այս ինչ պրոյեկտնի բաներ են խոսում ես հաստատ։ Հա, հիշում եմ, այն ժամանակ ասում էին, միջև այդ տեղի ունենա բան կլինի։ Երկիրը կկործանվի, բայց տեղի ունեցավ, չէ։ Հիմա ինչի պետքա մենք, սա ինձ համար կոնկրետ գաղափարախոսական հարց է։ Հիմա մարդիկ կան ուզում են բան գերանդին առնեն աչուձախ հնձեն։ Թացը չորի հետ խառնելով։ Ես դա ճիշտ չեմ համարում եւ կարծում եմ, որ մենք այո, պետքա գնանք այն լավ խորոված անելու, որ միջև խորքը էփվի բովանդակային կերպով էփվի այդ բարեփոխումը։ Եվ դա է ճիշտ եւ երկարատև բարեփոխումը։ Դա է որ երկարատև արդյունք է բերելու մեզ բոլորիս։